Գյումրի ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության այսօր հրավիրված արտահերտ նիստը, որի օրակարգում համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատարի ընտրություններ քվորում չլինելու պատճառով տապալվեց։ Ապրելու երկիր, Զարթոնք եւ հանրապետական խմբակցության անդամները ի նշան բողոքի նիստին չէին ներկայացել։ Կիսադատարկ դալիճում միայն լրագրողներն ու ավականիում 11 մանդատ ունեցող քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներն էին։ Նախ իրենց իսկ նախաձեռնած նիստին ներկայացել էին քաղաքացիական պայմանագրի ավականու 9 անդամ։ Հայտարարված կես ժամդմիջումից հետո միայն կուսակիցներին միացան բացակայ 2 անդամները։ Նիստը հայտարարվեց բացված, բայց չկայացած։ Հարգելի գործընկերներ, օրենքի համաձայն 30 րոպե սպասելուց հետո այս պահին նիստերի դալիճում ներկային 11 ավականու անդամ, քվորում չկա, նիստը համարվում է չկայացած։ Շնորհակալություն։ Որ արտահերթ նիստին չէին մասնակցելու ավականու ապրելու երկիր, Զարթոնք եւ հանրապետական խմբակցությունների ղեկավարները հայտարարել էին դեռ օրեր առաջ։ Իրենց բնորոշմամբ չեն ցանկանում ջուր լցնել քաղաքացիական պայմանագրի ջրաղացին։ Ըստ խմբակցությունների, արտահերթ նիստը նաեւ օրենքի խախտումներով է հրավիրված, բայց քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Գնարի Քարությունյանը նշում է, գործել են օրենքի պահանջներին համապատասխան։ Բացարձակ օրենքի խախտմամբ նիստը չի հրավիրվել, դիմորենք շատ հստակ ասում է, որ ավականիները 1/3-ի նախաձեռնությամբ կարող են նիստ գումարել։ Մենք ունենք այդ 1/3-ը, մեր խմբակցությունը նկատի ունի, մենք ունենք 11 ավականու մանդատ, ինչը չնշանակում է, որ մենք ունենք իրավասություն եւ լիազորություն արտահերթ նիստ գումարելու, եւ մենք դա արել ենք։ Ըստ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարի Չնայած նիստի օրակարգում համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար ընտրելն էր, բայց իրենք որևէ մեկի թեկնածությունը առաջադրել չէին պատրաստվում։ Քաղաքացիական պայմանագիրը օրենքի դրույթները ուղղակի կատարելով նպատակաուղված գնում է արտահերթ ընտրությունների։ Այո, օրենքի պահանջը, որ մենք պիտի համայնքի ղեկավար չընտրվի երկշաբաթյա ժամկետում, որպեսզի կառավարությունը կարողանա արտահերթ ընտրության օր նշանակել, եւ մենք շարժվել ենք ըստ օրենքի պահանջ։ Օրենքի պահանջներին հետևող քաղաքացիական պայմանագիրը, սակայն, որևէ քայլ չի ձեռնարկում Գյումրիում ստեղծված կառավարման ճգնաժամը կարգավորելու ուղղությամբ։ Գրեթե 1 ամիս է քաղաքը զրկված է իշխանությունից, չունի քաղաքապետ ու տեղակալներ։ Այն պահից, երբ իշխող Բալասանյան Դաշինքը ավականու 14 մանդատները վայր դրեց Գյումրիի նախկին քաղաքապետ Սամվել Բալասանյանի եւ նրա ընտանիքի մերձավորների դեմ հարուցված քրեական գործի հանրայնացումից ու ձերբակալություններից հետո։ Ըստ քրեական գործի, Բալասանյանները ապօրինի սեպականաշնորել են Սև Բերդի հարակից տարածքները, որոնք օտարման ենթակա չեն։ Երկշաբաթյա ժամկետում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կհրավիրի եւս մեկ արտահերթ նիստ, թե ոչ, հստակ պատասխան չեն տալիս ԿՊԱ-ականները։ Ըստ ազգային ժողովի նախագահի հայտարարության, Գյումրիում արտահերթ ավականու ընտրություններ կարող են նշանակվել ամռանը։ Իսկ մինչ այդ, ով ժամանակավոր կղեկավարի Գյումրին եւ ով կստանձնի փաստաթղթեր ստորագրելու պարտականությունը, կհստակեցվի մինչեւ դեկտեմբեր։ Քաղաքապետարանի 2000 աշխատակից դեռ հոկտեմբեր ամսվա աշխատավարձ չի ստացել։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Ատամյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուշ։